Բայց կաց, լույս է, որ դուրս է ցայտում այդ պատուհանից, դա արևելքն է, իսկ Ջուլիետն արև, ծակիր շքեղ արեք և սպանիր դու քեզ խանդող լուսնին, որ ցավից արդեն հյուծվում է կունատ, քանզի դու նրան աժիշտ լինելով չքնաղ ես իրենից, նա աժիշտ մի լինիր, քանի որ այդպես նախանձոտ է նա, իր վեստալական շքահանդերձը դժգույն է, դալուկ, և հիմարներն են միայն հագնում այն, նետիր այդ քուրձը, օ իմ տիրուհին, ով սրտիս սիրած, երնեք իմանար, թե ով էր ինքը։ Անունդ միայն թշնամի է ինձ, դու ողջը ինքդ ես, դու Մոնտեգյու չես, ինչ է Մոնտեգյուն, ոչ ձեռք է, ոչ ոտք, ոչ բազուկ, ոչ դեմք, ոչ էլ մի այլ մաս մարդուն պատկանող, առ ուրիշ անուն, ինչ կա անվան մեջ, այն ծաղիկը, որին վարդ ենք անվանում, մի այլ անունով դարձյալ կարձակեր նույն չափ անուշ բույր, նույնպես Ռոմեոն, եթե Ռոմեո անվամբ չկոչվեր, դարձյալ կունենար այն նույն գին ձիրքը, որ այժմ ունի առանց այդ կոչման։ Օհ, խոսիր կրկին, լուսափար հրեշտակ, քանզի գիշերով այնպես փառահեղ, դու շողշողում ես իմ գլխի վերև, ինչպես թևավոր մի պատգամաբեր, մահկանացուների ճելմակ երկնապիշ աչքերի առաջ, որ ետ են թեքվում նրան դիտելու, երբ դանդաղահաս ամպերի վրա աշտանակելով թեթև լողում է եթերի կրծքին։ Եկ դու ով գիշեր, եկ դու Ռոմեո, եկ գիշերվա լույս, գիշերվա թևին դու շատ ավելի սպիտակ կերևաս, քան թե նոր ձյունը ագրավի մեջքին, եկ քնքուշ գիշեր, եկ դու սիրագեղ սեբաչյա գիշեր, տուր ինձ իմ Ռոմեոյին, և երբ նա մեռնի կտրատիր նրան աստղիկներ շինիր, և նա կպչնի երկնքի դեմքը այնքան փառավոր, որ աշխարհն համայն կսիրահարվի չքնաղ գիշերին, և էլ չի պաշտի շքեղ արևին։